Բարձրացեց։ Շատ ուրախ եմ որպես Հայ արտիվներ հիմնադրամի ներկայացուցիչ այսօր գտնվել այստեղ։ Նախ սրտանց շնորհավորում եմ հայկական համասարանի բոլոր շրջանավարտներին, թող սա լավ մեկնակետ լինի հետագա նվաճումների համար։ Այս դժվարին շրջանում հայկական համասարանը շատ քիչ դրական կետերից է հայկական իրականության մեջ։ Հայ արտիվներ հիմնադրամը հպարտ է, որ ունի իր ներդրումն ու մասնակցությունն այս կարևոր գործում։ Հիմնադրման օրվանից 8 տարիների ընթացքում հայ արտիվները շեշտը միշտ դրել է երկարաժամկետ ծրագրերի վրա, իրականացնելով տարբեր նախագծեր։ Շարժվել ենք հետևյալ սկզբունքով, ոչ թե զուգ տալ մարդկանց, այլ այն որսալու գործիք։ Կրթական ծրագրերը ևս տեղավորվում են այս ընդհանուր ռազմավարության մեջ։ Այս դեպքում տրվում են երկրի կայուն զարգացմանը միտված մտավոր և հոգևոր գործիքներ, բայց նպատակը նույնն է՝ ունենալ անվտանգ, բարգավաճող և, որ ամենակարևորն է, հայկական Հայաստան։ Ինչն է այսօր առաջնահերթ մեր երկրի համար, այս հարցը հաճախ եմ տալիս ինքս ինձ։ Ինձ համար գտել եմ պատասխանը։ Մենք ունենք մարդկանց կարիք, որոնք բավարարում են հետևյալ երեք կետերին՝ լինել հայ, լինել կոմպետենտ և լինել պատրաստ ստանձնելու պատասխանատվություն։ Ցավոք, այսօր հայ լինելու համար գենետիկան բավարար չէ, դա քաղաքական և անձնական որոշում է նաև։ Սիրելի շրջանավարտներ, ձեր ընտրած ուղին արդեն իսկ վկայում է ձեր հայ լինելու որոշման մասին։ Այս ծրագիրը ձեզ տվել է գիտելիք, հմտություններ ու վերլուծելու կարողություն, և այդ ամենն արվել է ազգային տեսակետից, շեշտը դնելով ազգային ինքնության, ազգային արժեքների և ազգային շահի վրա։ Վստահ եմ, որ այս ամենը ամրապնդել է ձեր հայ ինքնությունը և դարձրել ձեզ ավելի կոմպետենտ։ Դիլետանտների այս մրցավազքում մեզ պետք են քաջատեղյակ իմաստուն և հայամետ գործիչներ։ Իհարկե, այս կրթությունը ընդամենը սկիզբն է։ Կարևոր է, որ շարունակեք ինքնակրթվել, ցանկացած ոլորտում դառնաք լավագույններից, նաև կիսվեք ձեր ունեցած գիտելիքով։ Սա նաև իմ նշած երրորդ կետի, պատասխանատվության գրավականն է։ Մեր ժամանակներում պատասխանատվություն ստանձնելը հեշտ բան չէ, բայց եթե ուզում ենք շարունակել հայկականությունը, այն ուղղակի պարտադիր է։ Վստահ եմ, որ ձեր դեպքում այսպես էլ կլինի։ Հայ արտիվներ հիմնադրամի կողմից կրկին շնորհավորում եմ բոլորիս, շրջանավարտներին, հիմնադիրներին, դասախոսներին հերթական հաջողված ամփոփման համար։ Թող ձեր հաջորդ տարին Շուշիում նշանաբանը դառնա ազգային երազանք, իսկ հաջորդ տարին հնարավորինս շուտ գա, մենք էլ վերադարձնենք Շուշին, վերադարձնենք Ամարասը։ Շնորհակալություն։